Ողջույն դոկտոր Սեյմի սիրելի հետևորդներ, այսօր ուղիղ եթերում զրուցելու ենք վիրաբույժ ուռուցքաբան Արամ Բադալյանի հետ, թեման է մելանոմա, հիշեցնեմ, որ ձեզ հուզող հարցերը կարող եք գրել ուղիղ եթերի ընթացքում մեկնաբանությունների հատվածում, իսկ ես հիմա խոսքս սիրով կփոխանցեմ մեր հյուրին, բարև ձեզ։ Բարև ձեզ, ինչպես նշեցիք, ես Արամ Բադալյանը, ուռուցքաբան վիրաբույժ, այսօր խոսելու ենք մելանոմայի մասին, ինչա մելանոման, լսել ենք, բավականին ինքը վտանգավոր, մաշկի ուռուցք է, շատերն են լսել, մի մասը դա մասին կարդացել են, նկարներ են նայել արդեն։ Նշենք, որ մելանոման մաշկի ամենաչարավորակ ուռուցքն է, նա քիչ են ավելի հանդիպում, եթե մաշկի ուռուցքների վերցնենք ընդհանուր քանակը, 10%-ն է կազմում մելանոման, բայց ինչով է նրանք վտանգավոր։ Աճում են բավականին ագրեսիվ, ինչ որ ժամանական նկատ, եթե ուշադրություն չեն դարձնում եւ ժամանակին չախտորոշելու եւ չբուժելու դեպքում բավականին ծանր հետևանքներ են ունենում։ Ինչպես է զարգանում մելանոմը, ինչ է իրենց ներկայացնում։ Մաշկի, ուրեմն նշենք, որ բացի մաշկի մելանոմայից, լինում է նաեւ լորձաթաղանթի մելանոմա, որոնք հիմնականում տեղակայված են լինում բեյանի խոռոչի լորձաթաղանթում, քթի խոռոչի ու արտաքին սեռական օրգանների։ Նրանք շատ ավելի քիչ են։ Եթե վերցնենք նրանց ընդհանուր քանակը, նրանք 1% են կազմում բոլոր նմանատիպ ուռուցքների միջև։ Դրա համար դրանց մասին հիմա չենք խոսի, այսօր խոսելու ենք միայն մաշկի մելանոմայի մասին, եւ մաշկի մելանոմա ասելով նաեւ նայել է երկու տեսակի լինում, լինում են պիգմենտային, այսինքն գունավոր, ինչ որ մուգ գույնի կխոսենք դրանց մասին եւ անպիգմենտ, այսինքն որոնք ընդհանրապես գույն չունեն կամ շատ նուրբ վարդագույն գույն ունեն։ Ինչպես է զարգանում մելանոման մաշկի վերին շերտը, որը կոչվում է էպիդերմիս, ունենք մելանոցիտներ, բջիջներ են, որոնք տեղակայված են այդ շերտում եւ որոնք արտադրում են մելանին կոչվող սպիտակուցը։ Այդ սպիտակուցն է, որ գունավորում է մեր մաշկը եւ կախված այդտեղ այսինքն մուգ եւ իրանք գունավոր են, ինչ որ գույն ունեն եւ նրանց խտությունից կախված ինչ որ մաշկի մի հատվածում առաջանում են գունավոր ինչ որ հատվածներ, կարելի ասել խալասենք, ասենք լաքա կամ ասենք ինչ որ կետ եւ կախված նույնիսկ որ տարբեր ռասաներում, տարբեր ազգեր ունեն տարբեր մաշկի գույն, սպիտակից մինչև աֆրոամերիկյան, եւս այդ մելանինի կուտակման մաշկում նրանց քանակից ելնելով այդ գույնը պայմանավորված։ Այդ մելանոցիտները, որոնք արտադրում են մելանին, այդ սպիտակուցը, նրանք ինչպես ցանկացած բջիջներ օրգանիզմում, նրանք կիսում են իրենց զարգացում են ապրում, հետո մահանում են, հետո ինչ որ նոր բջիջներ են, այդպես մաշկը տարիքի հետ երբ որ մարդը իր չափսով մեծանում է, մաշկն էլ է մեծանում եւ այդ բջիջները կիսվելով զարգանում են։ Լինում է ինչ որ մի փուլ է գալիս, որ բջիջները սկսում են մի քիչ ավելի շատ կիսվել եւ ինչ որ մի հատվածում մաշկի գույնի կուտակում լինի կամ ինչ որ արտափքված գոյացություններ մաշկի առաջանան, դրանք եւս կարող են կապ ունենալ այդ մելանոցիտների հետ։ Այսինքն երբ որ մեր մաշկի վրա առաջանում են հարթ խալերի տեսքով ինչ որ գոյացություններ կամ ինչ որ լաքաներ, դրանք մելանոցիտների ուղղակի շատ կիսվելու արդյունքում են զարգանում։ Բայց լինում են դեպքեր, երբ որ նույն մելանոցիտները սկսում են անկանոն բաժանվել, անկանոն կիսվել եւ աճել եւ այդ դեպքում երբ որ չկա կարգավորում, չկա ոչ մի մեխանիզմ կարգավորման, մենք այդ վիճակը համարում ենք արդեն ուռուցքի զարգացման փուլ, այսինքն ուռուցքային հիվանդությունը, ուռուցքային ախտաբանությունը դա բջիջների անկանոն, չկարգավորված եւ արագ կիսվելու հետևանք է։ Դրա համար, երբ որ մելանոցիտները սկսում են կիսվել արագ, բայց ինչ որ կարգավորված առաջանում են, այսպես ասենք, ճակերտավոր բարվորակ մաշկի գոյացությունները, երբ որ դրանք անկանոն ու առանց ոչ մի ինչ որ կարգավորվող ռեսուրսների նրանք սկսում են արագ զարգանալ, կիսվել, դրանք ախտաբանական, այսինքն ոչ նորմալ իրավիճակի եւ առաջանում են մաշկի ուռուցքներ։ Կոնկրետ եթե մելանոցիտներից, ուրեմն առաջանում է մելանոմա։ Մելանոմաները լինում են 3 տեսակի, հիմնական տեսակները, մաշկի մելանոմաները, դրանք սովորական մելանոմաներ են, որոնք հարթ մաշկի մակերեսից չեն բարձրանում եւ հարթն արտաքին տեսքից է արդեն նրանց ախտորոշումը կատարվում, հարթ են լինում։ Լինում են հանգուցավոր մելանոմաներ, որոնք ավելի վտանգավոր են եւ մի քիչ ավելի քիչ դեպքերում են հանդիպում, նրանք ավելի ագրեսիվ, ավելի արագ ընթացք ունեն զարգանալու եւ գոյությունը այսպես լենցիգոմելանոմա, այսինքն դա ավելի տարեց մարդկանց մոտ է հանդիպում, նրանք ինչ որ տարիքից ելնելով մարդկանց հիմնականում դեմքին, այսինքն դեմքին չի, դեմքնով վերին վերջույթները ավելի արևին
արևի ճառագայթներին մոտ, ասենց ասեմ, հա, այսինքն արևի ճառագայթի այդ հատվածում ավելի առաջնահերթ է ոնց որ ազդում, այդ հատվածում առաջանում են որոշ լաքայանման պատկերներ կամ որոշ գունավոր ինչ որ պատկեր, գունավոր լաքաներ կամ ինչ որ գոյացներ մաշկի հարթ, որոնց հիմքի վրա կարող է զարգանալ չարվորակ ավելի ուռուցք մաշկի, որը կոչվում է լենտիգոմելանոմա։ Սա մի քիչ բարդ է, կարող ենք չանադառնալ անուններին, ուղղակի խոսանք մելանոմաների մասին ընդհանուր։ Եկավ մի ժամանակ մելանոման առաջացավ։ Ինչպես ենք մենք նկատում, այսինքն կան խալեր, որոնք դիմեն բնածին, որոնց վրա նույնիսկ կարող է մազեր աճել։ Դրանք ավելի բարի ընթացք ունեցող եւ եթե կյանքի ընթացքում խալը նույն չափի է, նույն տիպի է եւ նույն ձևի է, ենթադրում ենք, որ ոչ թե ենթադրում ենք, այլ մենք դա համարում ենք բարորակ մաշկային պիգմենտ, այսինքն գունավոր ինչ-որ գոյացություն, որը բարորակ է։ Երբ որ տարիքի հետ իսկ առավել մելանոման ավելի հաճախ զարգանում է 55-ից 60-ից անց մարդկանց մոտ, այսինքն պատկերացրեք, որ մարդիկ ամբողջ կյանքի ընթացքում եղել են արևի ճառագայթների տակ, հա, եւ այս բոլոր հիմնական գործոնը իսկ մելանոմայի, ինչպես մենք գիտենք, մելանոմայի զարգացման եւ առաջացման հիմնական գործոնը դա ուլտրաֆիոլետային ճառագայթներն են, դա կարող է եւ արևի ճառագայթի հետևանքով եւ արհեստական, ինչպիսին են սոլարիները եւ նման ինչ որ ուլտրամանուշակագույն ճառագայթի աղբյուրները։ Այսինքն տարեց մարդկանց մոտ ավելի կուտակված է լինում այս արևային ուլտրամանուշակագույն էներգիան, դրա համար ավելի հաճախ այս տարիքում է առաջանում։ Տարիքի հետ միասին, երբ որ տեսնում ենք, որ թեկուզ կապ չունի տարիքը, երիտասարդ կամ տարեց մարդ, երբ որ մի նոր գոյացություն է մաշկի առաջանում, գունավոր, հիմնականում գունավոր, հա, խոսենք հələ որ պիգմենտային մելանոմայի մասին, այսինքն գույն պարունակող, դա կարող է շագանակագույն, մուգ շագանակագույն, սևին մոտ, կապտային երանգով, ինչ որ վարդագույն երանգով, որը առաջացել է ու ժամանակի կարճ ժամանակի ընթացքում փոփոխվում է։ Ինչ որ գույնային տեղամասեր են առաջանում, որոնք ավելի մուգ են, չափն է փոխվում, սկսում են արտափքվել մաշկի հարթության նկատմամբ եւ դառնում են ավելի տձև, ուշադրություն ենք դարձնում այդ հանգույցներին, այդ գոյացություններին եւ առաջներ դիմում ենք մասնագետի։ Ինչ մասնագետի է պետք դիմել, երբ որ ունենք կասկածելի խալեր կամ խալեր, որոնք ունենք միշտ, բայց սկսել են ձևը փոխել, գույնը փոխել եւ ելի անսովոր մի փոփոխության են ենթարկվել։ Երկու տարբերակ կա։ Կամ իրականում պետք է դիմել մաշկաբանի առաջնահերթ, մաշկաբան, որը նաեւ կատարում է առաջնային ախտորոշում, որը կոչվում է դերմատոսկոպիա, այսինքն դերմատոսկոպիա մաշկի զննում, բայց դա ոչ միայն սովորական խոշորացուցով մաշկի զննումն է, այլ հատուկ խցիկով, որը 20-ից մինչև 120 անգամ խոշորացնում է պատկերը, զննում են եւ կարող են չասենք միկրոսկոպիկ բջջային մակարդակով, բայց շատ մոտ բջջային պատկերի ստանում են որոշակի պատկերներ եւ կարող են այդ պատկերը ներկայացնել ավելի մանրամասն, արդյոք այստեղ կան կասկածելի բջիջները, որոնք նման են մելանոմային կամ ոչ միայն մելանոմային, այլ ինչ որ ախտաբանական կամ ուռուցքային մի խնդրի եւ առաջին этаպը դերմատոսկոպիան է։ Կա երկրորդ տարբերակ, որ պացիենտը կարող է դիմել ուռուցքաբանի, կասկածելով, որ այստեղ կարող է ինչ-որ ուռուցքային խնդիր զարգանալ։ Դա էլ է տարբերակ, բայց ուռուցքաբանը զննելիս եւ հասնելը, որ կասկածելի է այս մաշկային գոյացությունը, ելի ուղղորդում է դեպի մաշկաբանի, դեպի դերմատոսկոպիայով զբաղվող մասնագետի։ Բոլոր մաշկաբանները չէ, որ զբաղվում են դերմատոսկոպիայով, եկեք դա էլ հասկանանք, որտեղ դերմատոսկոպիան պահանջում է բավականին ուսում, փորձ եւ հմտություն, մեկ տարում չեն դառնում էքսպերտ, հա, որակյալ դերմատոսկոպիստներ, իրականում Հայաստանում քիչ չեն նրանք, ինձ թվում է կարելի է 1-2 ձեռքի մատների վրա հաշվել, շատ չեն, եւ ուռուցքաբանը ուղղորդում է դերմատոսկոպիայի, մասնագետը տալիս է եզրակացությունը, որի հիման վրա հասկանում ենք արդյոք մենք ստեղ ունենք մելանոմայի կասկած։ Հասկանում ենք, որ ոչ ինվազիվ, այսինքն երբ որ մենք չենք վերցնում հյուսվածք, այսինքն փորձում ենք նկարով, պատկերով կողմնորոշվել, դա տալիս է մեզ հստակ կասկած, բայց ոչ վերջնական ախտորոշում։ Երբ որ դերմատոսկոպիան ասում է, որ այս հանգույցը հանգիստ է, այս գոյացությունը հանգիստ է, մենք թողնում ենք հանգիստ, ասում ենք հետևեք, երբ որ ընթացքում կփոփոխվի,
կարող դիմել կրկին անգամ մեզ։ Երբ որ դերմատոսկոպիստը ասում է, որ այստեղ ամենայն հավանականությամբ մելանոմա է կամ նմանատիպ այլ ինչ-որ մաշկի ուռուցքային գոյացություն, դրանք են շատ, բնականաբար, ուռուցքաբանը արդեն երկրորդ քայլը գալիս է հյուսվածքային ախտորոշման փուլը, այսինքն պետք է որոշակի միջամտություն արվի։ Ինչպիսի միջամտություն է արվում այդ ժամանակ, երբ որ գոյացությունը փոքր է, վերցնենք պայմանական մինչև 8 մմ, մինչև 7-8 մմ չափսի, ոչ մեծ քան 1 սանտիմետրը, փոքր գոյացությունները կարելի է նրանց, ոչ թե կարելի է, ցուցված է նրանց ամբողջական հեռացնել, վիրաբուժական հեռացնել ոչ լազերային, ոչ սառեցման մեթոդով, ոչ, չգիտեմ, ինչ մի ընտանեկան ինչ-որ բժիշկներ կան, որոնք ինչ-որ փորձում են ոչ ավանդական վիրաբուժական մեթոդ, ոչ ավանդական բժշկական մեթոդներով հեռացնել, ինչ-որ լուծույթներով չորացնել, ոչ մի դեպքում նման քայլի չգնալ, որովհետև դա վտանգավոր է եւ դա կբերի նույնիսկ սովորական բարորակ խալի կամ մաշկի գոյացությանը կբերի ուռուցքի զարգացման ինչ-որ մի պատճառի, հակացուցված է, միայն վիրաբուժական։ Ամբողջովին հեռացնում են, ուղարկում են հյուսվածքաբանական զննման։ Երբ որ հյուսվածքաբանական զննումից հետո գալիս է հաստատում մելանոմայի, արդեն գնում են որոշակի ընթացակարգ ուռուցքաբանական։ Կա մի այլ մեթոդ, որը կոչվում է punch biopsia, այսինքն ոչ թե մենք ամբողջովին ենք հեռացնում, եթե գոյացությունը մեծ է, այլ նուրբ գործիքը, որը ունի շրջանաձև ծայր, սուր ծայր է, տրամագիծը փոքր է լինում, մինչև 4-5 մմ, ավելի մեծ չէ, կամ 1 մմ-ից մինչև 5 մմ տրամագծով այդ punch գործիքները, punch biopsia-ի, մի հատված է վերցվում եւ էլի զնվում է։ Ինչի համար է punch biopsia-ն ստեղծած, որովհետեւ կարող է լինել բավականին մեծ գոյացություն, որը ունի 1 սանտիմետրից ավելի տրամագիծ եւ ամբողջը հեռացնելու համար դա դեֆեկտ է մաշկի առաջանում եւ կանգնում է արդեն պլաստիկ վերականգնման եւ մաշկի շտկման, արտաքին տեսքի շտկման հարց, բայց կարող է դա հանգիստ հանգույց է եւ այդ քայլին չգնալ։ Դրա համար punch biopsia-ն մեզ հստակ ասում է, արդյոք մենք ստեղ պետք է անենք ավելի մեծ միջամտություն, թե բավարար է միայն punch biopsia-ի արդյունքը։ Եվ արդեն էլ ուղղորդվում ենք հյուսվածքաբանական հետազոտության արդյունքներից։ Այստեղ գալիս է մեկ հարց, ինչպիսի տեսք ունեն մելանոմաները եւ ոնց դասակարգել, ոնց պատկերացնել։ Տեսեք, ամենակարևորը դա, երբ որ ինչ որ մաշկային գունավոր գոյացություն, այսպես ասենք, պիգմենտային գոյացություն, լինի հարթ, թե լինի նա արտափքված, սովորաբար ավելի հարթերից ենք սկսում, նրանք սկսում են չափերով մեծանալ, այսինքն ունենում են անկանոն եզրեր, այսինքն սիմետրիկ չի։ Սովորական բարորակ հանգույցներ չէ, մաշկի գոյացությունները, նրանք ունենում են ավելի սիմետրիկ, ավելի հստակ պատկեր։ Երբ որ նրանց եզրերը, նրանք սկսում են ավելի չափով մեծանալ, եզրերն են անհարթ։ Ձախ կեսը աչից տարբերվում է սիմետրիկությունից։ Գույնանց մեջի գույնն է տարբերվում, այսինքն ձախ կեսը ունի ինչ-որ ավելի մուգ պատկեր, աչքը ավելի բաց կամ գույները խառնված են լինում։ Նա սկսում է արտափքվել, այսինքն ավելի բարձրանալ մաշկի հարթությունից եւ նմանատիպ այլ ոչ սովոր եւ ոչ բնական փոփոխություններ, դրանք պետք է զգոնության ուրեմն բերեն, այսինքն անհանգստանանք եւ ադիմենք մասնագետի։ Եթե խոսենք մասնագիտական լեզվով, գոյություն ունի մելանոմաների դասակարգում, համակարգ, այսինքն համակարգ, որով կարելի է ոչ թե դասակարգում, այլ համակարգ, որ առաջարկել են շոտլանդացի եւ ամերիկյան մասնագետները դեռևս տասնյակ տարիներ առաջ, մոտ 15-20 տարի առաջ, դա կոչվում է ABCDE դասակարգումը։ Եթե ապավումերով նայենք եւ թարգմանենք, դառնում է, որ A դա ասիմետրիան է, այսինքն երբ որ ձախ կեսը ու աջ կեսը իրար համահունչ չեն, այսինքն տարբեր են եզրերը, մի կողմը ինչ որ մի ձևի եզրեր է, մյուս կեսը ավելի ուր տարբերվում է արտաքին տեսքից։ B-ն, այսինքն boundary-ն, երբ որ եզրերը ավելի սկսում է կամաց բարձրանալ մաշկի մակերևույթից բարձր, ABC, C-ն գունավորումը, color, այսինքն գունավորումը փոխվում է, մուգ հատվածներ, բաց հատվածներ, ընդհանուր այդ մաշկային գոյացության գունավորումը սկսում է փոխվել։ D-ն, այսինքն տրամագիծն է, երբ որ չափերով է մեծանում, ուղղակի կար փոքր 3-4 մմ-անոց ինչ որ մի մաշկային գոյացում, հիմա դառել է ինքը 1 սանտիմետր։ Այնտեղ հետո գալիս է արդեն ABCD-ին,
in elevation, այսինքն բոլոր տարբեր փոփոխություններ, այսինքն ինքը իր զարգացման ընթացքում այդ մաշկային գոյությունը սկսում է փոփոխվել։ Դրանք որոշակի կարելի ասել համակարգ, որից օգտվելով կարելի հասկանալ կամ սեփական մաշկի վրա ինչ որ խալ ունենալով հասկանալ սա այս չափանիշներին համապատասխանում է թե չէ։ Եթե որևիցե մեկին համապատասխանում է, դիմում ենք բժշկի։ Գործոնների մասին խոսեցինք, որ հիմնականում ուլտրամանուշակագույն ճառագայթներ են արևի եւ նաեւ արհեստական աղբյուրներից, բայց հասկանում ենք, որ տարբեր ազգեր ունեն տարբեր մաշկի գունավորում, հա։ Մաշկի տիպերը, ֆոտոտիպերը եւս 6-ն են, այսինքն սկսում ենք ավելի ամենաբաց տեսակից, կելտական տեսակն է, հետո գալիս է արդեն սկանդինավյան տեսակը, պատկերացնում ենք, հա, հյուսիսային երկրներում ինչքան սպիտակա մաշկ են բնակիչները։ Հետո գալիս է արդեն եվրոպական ավելի թխամաշկ տեսակը, ֆոտոտեսակը, ավելի դեպի հարավ ենք իջնում, գալիս է միջ երկրածովյան, չեմ սխալվում, հա, տեսակը, հետո գալիս է ինդոնեզիականը տիպը, որը ավելի բնորոշ է արևելյան, մերձարևելյան երկրներին եւ ամենամուգ տեսակը դա աֆրոամերիկյան տեսակն է։ Ամենաշուտ, ամենահաճախ ու ավելի մեծ ռիսկային խմբում գտնվում են բնականաբար ավելի բաց տեսակի մաշկ ունեցող ազգատեսակները եւ ավելի քիչ են մելանոմայով ու ընդհանրապես մաշկի վիրուսներով ասենք հիվանդանում, հա, աֆրոամերիկյանները, ինդոնեզիաները եւ ասենք որ ավելի մուգ են։ Կա եւ այսպիսի մի հասկացողություն կյանքի ընթացքում եթե մարդու մաշկը 5 անգամ եւ ավել արևահարվել է, մոտ 20 անգամ մեծանում է հավանականություն, որ նման մարդ կունենա մաշկի ուռուցք եւ առավելապես մելանոմա։ Եվ ինչ վերաբերում է երեխաներին, հա, բոլոր տարիքային խմբերում մելանոմեն կարող է զարգանալ։ Երեխաների մոտ շատ ավելի հազվադեպ։ Նաև շատ կարևոր է մանկական հասակում այրվածները, մանկական հասակում տարած 1-2 այրվածքը, հիմնականում խոսում ենք արևային այրվածների մասին, դրանք եւս իրենց դրսևորումը կունենան ավելի երիտասարդ կամ ավելի տարեց հասակում, այն երեխաները, որոնք մանկական հասակում 1-2 անգամ արևահարվել են, թեկուզ կարող են բշտերի տեսքով լինել կամ ինչ որ մաշկի շատ ուժեղ կարմրություն, նրանց հավանականությունը շատ ավելի մեծ է մելանոմայով հիվանդանալու։ Այսինքն կյանքի ընթացքում արևահարված մաշկը ամենակարևոր ռիսկի գործոններից է։ Կա նաև ընտանեկան, հա, գենետիկ նախատրամադրվածություն, եթե մոտակա 1-2 սերունդներում կա մելանոմայով եղել է մելանոմա եւ հիվանդությամբ բուժառու, հա, ինչ որ բարեկամ, հավանականությունը որոշակի ավելի մեծ է, որ երիտասարդ նոր սերնդում նրանք էլի մելանոմա կարող են ունենալ։ Եվ համախմբելով այս բոլոր եւ խմբերը եւ տարիքային խմբերը եւ մաշկի տեսակները, մոկի կիսենք, որ երեխաների մոտ մելանոման զարգանում է ավելի հազվադեպ, շատ ավելի հազվադեպ, միջև 50-55 տարեկան մարդկանց մոտ ավելի հաճախ զարգանում է կանանց խմբում եւ 55-ից 60-ից համարենք տարեց խումբ, հա, միջին եւ տարեց խմբի մարդկանց մոտ, այդտեղ գերակշռում են ավելի տղամարդիկ։ Դրա բացատրությունը ես դիվադես չեմ կարող տալ, որովհետեւ ամբողջական դեռ մեխանիզմը ուսումնասիրված չէ, բայց խմբերը այսպես են դասակարգվում։ Այո։ Եթե ունենք որոշակի հարցեր, կփորձենք ձեր հարցերին պատասխանել, ընթացքում ելի կանրադառնանք մեր թեմային։ Շնորհակալություն թեմային մանրամասն անդրադառնալու համար, իսկ հիմա ընթերցեմ այն հարցերը, որոնք նախապես մեզ ուղարկվել են։ Եվ այսպես, բարև ձեզ, բազուկիս վրա ունեցել եմ խալ, որը հղիության ընթացքում սկսել է արագ մեծանալ։ Ծննդաբերությունից 3 օր անց նկատել եմ, որ խալը չափսերով շատ փոքրացել է եւ գույնը նույնպես բացացել է, դարձել է մարմնագույն։ Ինչ խորհուրդ կտաք անել։ Տեսեք, շատ կարևոր բանի մասին չխոսեցինք, որ կան խալեր, կան մաշկի գոյացումներ, որոնք կարող են ռեգրես ապրել, այսինքն հետ աճ, եւ իրականում կարող են ոչնչանալ։ Նույնը եւ մելանոմա որպես չարավորակ մաշկի բավականին չարավորակ կոռուցքի տեսակ, նույնը եւ մելանոման의 դեպքում իրանք եզակի դեպքեր են կարելի համարել։ Ես իմ պրակտիկայում մի քանի նման դեպք տեսել եմ եւ 12 տարի զբաղվում եմ ուռուցքաբանությունով, 2-3 դեպք տեսել եմ, երբ որ կար հստակ ախտորոշված մելանոմա,
ինչ-ինչ պատճառներով ինչ որ պացիենտը որոշ ժամանակ չի հայտնվել կամ մտածել է որ դեռ չբուժեմ, տեսնեմ ինչ կլինի ու ռեգրեսիա ապրես, ու տեսնում ես խալը վերացել է, այսինքն գոյացությունը չավորակ վերացել է։ Նույնը կարող է եւ բարորակ մաշկային գոյացությունների նկատմամբ։ Ենթադրում ենք, որ նման պացիենտի կամ նման մարդու մոտ որ դիմել է, եղել է բասկի վրա երևի թե եղել է պիգմենտային գոյացությունը, ամեն հավանականությամբ բնականաբար բարորակ գոյացություն է եղել, թե չէ հիմա ինչ որ այլ ընթացք կստանալ։ Հղիության ժամանակ այո, բոլոր ոչ թե բոլոր, հղիությունը դա որոշակի կյանքի ֆիզիոլոգիական этап է, երբ որ բջիջների եւ կիսվելու, արագ կիսվելու հատկությունը ավելի արտահայտված է եւ թե ուռուցքային, թե ինչ որ այլ խնդիրներ քրոնիկ, նրանք կարող են ավելի արտահայտվել։ Այո, հղիության ընթացքում այդ գոյացությունը կարող է մեծանալ, հետո կարող է ռեգրես ապրել եւ հետաճ լինել։ Դա կարծես նորմալ ֆիզիոլոգիական վիճակ է։ Դա նորմալ է, դուք առողջ եք։ Շնորհակալություն։ Կարդամ հաջորդ հարցը։ Բարև ձեզ, թևիս վրա ուսից քիչ ներքև խալ էր առաջացել, որը հեռացրել եմ եւ ուղարկել եմ հետազոտության, այնուհետ պատասխանը հաստատվել է, որ կա մելանոմայի քաղցկեղածին նախատրամադրվածություն։ Հետո ավելի մեծ են հեռացրել, այնուհետ եւս 2 խալ աճել են եւ երկուսն էլ մեծ ծավալով հեռացրել են, բայց մելանոմային ոչ մի նախատրամադրվածություն չկար։ Հնարավոր է արդյոք կանխարգելել նոր խալերի աճը։ Այստեղ մոտենում ենք իմ սերած թեմային, ով պետք է զբաղվի այս խնդիրներով։ Ես շատ սրտացավ եմ ու բավականին բաց եմ արտահայտվում նման մոտեցումների մասին։ Եթե կա խալ, դիմել եք վիրաբուժի։ Այստեղ ի՞նչն է հարցը, որովհետեւ բոլոր պացիենտները չեն ուռուցքաբան վիրաբուժի դիմում են պլաստիկ վիրաբուժի, դիմում են կոսմետոլոգների։ Եվ խնդրին ամբողջովին ծանոթ չլինելու դեպքում կարող են անել մանիպուլյացիաներ կամ գործողություններ, որոնք ունենան բավականին վատ հետևանք։ Քննարկենք այս պացիենտի դեպքը։ Դիմել է մասնագետի, չեմ կարող ասել, չի նշում, ենթադրում եմ ոչ ուռուցքաբան, ինչ եմ ենթադրում, որովհետև երբ որ հեռացնում են ու հետո ստացել են պատասխան նախադրյալներ մելանոմայի, նման այդ երկրորդ փուլն է հյուսվածքաբանական հետազոտությունը, երևի թե եւս եղել է ոչ պատշաճ մակարդակի, որովհետեւ էքսպերտ մասնագետները չեն տալիս նման պատասխան։ Մելանոման կամ կա, կամ չկա։ Նախադրյալ գոյություն չունի մելանոմայի։ Եթե նախադրյալ, ուրեմն դեռ ձևավորված չի մելանոման։ Եվ հասկանալով, որ հաջորդ երևի մտածել է նախադրյալ կարող մելանոմա է, այո, մելանոմայի դեպքում, երբ որ արդեն հաստատվում է առաջնային բիոպսիայից, հետո ավելի մեծ եզրերով են հեռացնում եւ մտածում եմ, որ նրանք էլ են այդպես մտածել, հեռացել են եւ ոչ մի բան չեն հայտնաբերել հաջորդ հեռացումների մեջ։ Եվ չեն էլ հայտնաբերի։ Այստեղ ուղղակի գալիս է լոգիկա, վիրաբուժական, երբ որ հանգույցը օրինակ 1 սանտիմետր է, հեռացրեցինք եւ նրա շրջակա հյուսվածքը առողջ է, եւ ինչքան է շրջակա հյուսվածքը հեռացնեք, այնտեղ ոչ մի բան չեք գտնի։ Այստեղ ուրիշ հարց է, որ ինչ ճանապարհով է նա տարածվում։ Մելանոման կարա տարածվի եւ ապշային ծորանների, ապշային համակարգով եւ արյունատար, որը ավելի վտանգավոր է, հեռակա օրգաններում է գրել։ Ես խորհուրդ կտամ մեր պացիենտին, որը նման հարցով դիմել ուռուցքաբանին եւ այստեղ ստանալ բավականին հստակ էքսպերտային խորհուրդ, ինչի, որովհետեւ եթե դա թարմ է այս ամենը, դեռ շատ ժամանակ ունենք շտկելու։ Եթե դա հիմք խնդիր է ու ինչ որ նոր խալեր են առաջանում նմանատիպ, չեմ կարող ասել այդ խալերը կապ ունեն մելանոմայի հետ, թե չէ, պետք է զննել։ Սա լուրջ իրականում դեպք է, երբ որ ոչ հստակ հաստատված մելանոմայի կասկածով արվել է մի քանի միջամտություն։ Ես ես խորհուրդ եմ տալի անպայման դիմել ուռուցքաբանի, կարող եք դիմել ինձ, Նայիրի բժշկական կենտրոն, կփորձենք ավելի մանրամասն զննել ու հասկանալ ձեր խնդիրը ինչքան ավելի լուրջ։ Շնորհակալություն, հուսանք մեր ունկնդիրները կդիմեն անպայման ճիշտ մասնագետին, իսկ ես կարդամ հաջորդ հարցը։ Լողանալուց միամիտ խալը սպոկվել է, վտանգավոր է, արժե դիմել բժշկի։ Եվս մեկ դեպքերից էլի մեկը, ինչպես մենք ունենում ենք ոչ պիգմենտային, այսինքն այլ մաշկի գոյացում, բարավորակ, որոնք կոչվում են նևուսներ։ Նևուսները սովորաբար արտափքված են լինում, մի քիչ այլ կառուցված, լինում են ասես բշտակավոր, ու դրանք երբ բարավորակ գոյացություններ են։ Նրանց վնասումը իհարկե ցանկալի չի, ինչի, որտեղ ցանկացած գոյացության մաշկի վնասում կարող է հանգեցնել հետագայում այլ նրա մեջ այդ որ ասում ենք բջիջների անկանոն կիսվելուն, որոշակի ինչ որ բջջային մակարդակի խանգարումներ, որոնք կարող են բերել այո չարավորակացմանը։ Երբ որ դուք վնասել եք խալը կամ մաշկի գոյացություն, անպայման դիմեք մասնագետի, որպեսզի եթե դա
այնպեսի տեղակայված եւ այնպեսի չափերն է, որ կարելի է հեռացնել, ցանկալի է նա հեռացնել, որովհետեւ վնասված մաշկի գոյացությունը ավելի մեծ հավանականություն ունի չարավորականալու, քան բնականաբար ուղղակի անձեռնմխելի որևէ հանգույց։ Շնորհակալություն, մեր հաջորդ հարցը այսպիսին է. հայրիկիս մոտ մելանոմա է ախտորոշվել, անտրամադիր է, անընդհատ մահվան մասին է խոսում, չի ցանկանում գնալ վիրահատության։ Բժիշկ ջան, առանց վիրահատության հայրս որքան կապրի եւ արդյոք հնարավոր է դեղորայքային բուժում։ Խոսենք ավելի ծանր թեմայի մասին, մաշկի մելանոմայի բուժման։ Տեսեք, առաջին փուլը ցանկացած տեսակում, ցանկացած փուլում, ցանկացած տարիքում, ցանկացած ինչ-որ պարագայում դա վիրաբուժականն է։ Անպայման հեռացվում է առաջնային օջախը, որովհետև այնտեղից է սկսում տարածվելը դեպի այլ օրգաններ, եւ առաջնային օջախը հեռացնելուն պես մենք հստակ կարող ենք դասակարգել։ Բավականին բարդ դասակարգում ունի մասնագիտական, կախված նրա տրամագծից, կախված խորությունից, այսինքն ինչքան խորն է աճում, այնքանով է նա վտանգավոր, որ նա խորն է աճում։ Այդքան վտանգ չի նրա տրամագիծը հորիզոնական մակարդակով նրա տարածվելը, ինչքան նա խորությամբ է տարածում։ Եվ ինչքան խորը տարածում է, այդքան խորը նա կարող է այլ օրգաններ տարածվել։ Նման դեպքում ինչպես մեր պացիենտ է դիմում, առաջինը դա բնականաբար վիրաբուժականն է։ Եվ կախված վիրաբուժական հեռացումից հետո նրա դասակարգմանը տարբեր մոտեցում, ոչ թե տարբեր մոտեցում, այլ տարբեր բուժման մեթոդներ պետք է կիրառել։ Մելանոման միայն վիրաբուժական չէ լինում հիմնականում, երբ որ նա չափերով մեծ է կամ տարածված է, մոտեցումը համալիր է, կա եւ դեղորայքային բուժում, դա եւ քիմիոթերապիան է եւ իմունոթերապիան, դեղորայքին վերաբերող, որոշ դեպքերում կիրառվում է ճառագայթային բուժում, կախված է այն որտեղ է տարածվել, եւ հստակ մեկը մյուսով փոխարինել հնարավոր չէ։ Ամեն մեթոդը ունի իր տեղը եւ իր հերթականությունը։ Դա որոշում է մասնագիտական խմբով, այսինքն վիրաբույժ ուրուցքաբանը, քիմիոթերապևտը, ճառագայթային բժիշկը միասին որոշում են թե տվյալ արդեն դասակարգված հեռացված մելանոման որ փուլում է եւ որ բուժման մեթոդն է հաջորդը, այսինքն այդ փուլային բուժումը անպայման է, եթե խնդիրը տարածված է եւ միայն մասնագիտական ուրուցքաբանների խումբը կարող է որոշել որ մեթոդն է պետք եւ դա որոշվում է ոչ թե ինչ որ կմահաճույքով կամ այս պացիենտի ցանկությամբ, այլ գոյություն են արդեն մշակված բավականին երկար տարիներ կիրառվող գործելակարգեր, հիմնականում դրանք ամերիկյան գործելակարգեր են, որոնց վրա հիմնվելով մենք կարող ենք օգտվել նրանց գործելակարգերը, տվյալ պացիենտի անհատական իրակի, անհատական մոտեցում, անհատական իր կարգավիճակը, նրա փուլայնությունը, նրա ընդհանուր վիճակը եւ խորհուրդ տալ, թե ինչ հերթականությամբ պետք է բուժում արվի։ Կոնկրետ ձեր հարցին պատասխանեմ, ոչ հնարավոր չէ մի բուժումը փոխարինել մյուսով, դեղորայքով։ Պետք է արվի վիրաբուժականը, ապա կարեքի ձեռներով դեղորայքանը կարող է պետք լինել, կարող է ընդհանրապես պետք չլինի, կախված ինչ փուլում է գտնվում տվյալ մելանոման։ Շնորհակալություն, եւս մեկ հարց կարդամ, մարմնից տարբեր հատվածներում կարմիր մանր խալեր են առաջացել, քոր են գալիս, դրանք կապ ունեն մելանոմայի հետ, արժե դիմել բժշկի։ Դե քոր եկող ինչ որ մանր գոյացներ մաշկի, առաջին հերթին դիմեք մաշկաբանի։ Կարող է լինել այո վարդագույն, վառ կարմիր գույնի մելանոմա ես չեմ հանդիպել գրականության մեջ եւ թե նշում եմ, բայց պրակտիկայում չեմ հանդիպել։ Ավելի վարդագույն գոյացներ, այլ խառը մի քիչ վարդագույնը բացմուկ, հա, այդ նույն ABCD-ի դասակարգումը նաեւ այդ վարդագույն վարդագույն մելանոմա չասենք, վարդագույն գույնով օժտված մելանոմային բնորոշ է։ Դրա համար եթե կարմիր ինչ որ բշտեր են, որոնք քոր են գալի, մտածում եմ որ սա մելանոմայի դժվար կապ ունենա, բայց մեր ասելը քիչ է, քանի որ ես չեմ տեսել, հա, պացիենտին, դիմեք մաշկաբանի, եթե նրանք որևիցե կասկած ունեն, ձեզ հստակ կհաջորդեն հաջորդ փուլ։ Եւ մի բան մաշկաբանների հետ կապված, անպայման բժիշկը պետք է լինի մաշկաբան մասնագիտությամբ, ոչ թե լինի ինչ որ այլ մասնագետ, որը ձեռքի հետ անում է ինչ որ մաշկային որոշակի պրոցեդուրաներ, կարևոր է, որտեղ եւս ունենք մաշկային ազգային կենտրոն մաշկաբանության, որը հստակ տալիս է ուսում, ունեն լավ կադրեր ու այդտեղից այդ հիմնակից կարելի ասել այդ կրթահամալից դուրս եկող բոլոր մասնագետները ունեն բավականին լուրջ փորձ եւ հմտություն։ Դիմեք որակյալ մասնագետի մաշկաբանի։ Բարի եւ այսօրվա մեր վերջին հարցը։ Մելանոման հեռացնելուց հետո կարելի է գնալ ծովափ արևայրուք ընդունել։ Դե տեսեք, մելանոման առաջացավ նրա հետևանքով, որ գնացիք ծովափ կամ գնացիք որտեղ արևահարվեցիք, մաշկը ենթարկվեց որոշակի փոփոխության, հա, բջջային մակարդակի առաջացավ մելանոման։
ոչ չի կարելի մանավանդ այն պացիենտներ, այն մարդիկ, որոնք բուժվում են կամ բուժվել են մելանոմայի կապակցությամբ, մոտակա 10-ին չի կարելի, իրականում չի կարելի ընդհանրապես, շատ զգույշ, հա, կարելի է գտնել տաք երկրները, կարելի է գտնել ստվերի տակ, բավականին պաշտպանված եւ հագուստով, հա, երկարաթև, հա, երկարտաբատ, ինչ որ գլուխը պաշտպանված, հա, որոշակի միջոցներով, նման կարելի է, չեն կարող զեկել մարդուն որոշակի սոցիալական հաճույքներից, բայց մոտակա 5 տարին բնականաբար ոչ ենք ասում բոլոր արևային բաց արևային պրոցեդուրաներին, հետագայում բժշկի հսկողության տակ լինելով, եթե չկա հիվանդության կրկնողություն, չկա որոշակի չկան բացական գործոններ, այո, կարելի է լինել, բայց ոչ ուղիղ արևի տակ, միայն պաշտպանված իհարկե։ Շնորհակալություն, այսքանով մեր հարցերն ավարտվեցին, հիշեցնեմ, որ մեր հյուրն էր վիրաբույժ ուռուցքաբան Արամ Բադալյանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ ևս։